ball or something. Side. Nu e cel mai zăbăt pentru banca partenerii parcete, pentru că este strângul meu, cel mai banca partenerii parcete, pentru că este Իսկ օրինակ մանկապարտեզներում մեր սպորտի համար դահլիճ կա։ Իսկ բանը դիրաշտական դահլիճն է պատրաստ։ Ահա։ Սպորտի դահլիճ։ Գնանք նայենք։ Բայց դա սպորտի դահլիճ է, նախատեսված է, ասենք կլինի։ Այո։ Մենակարերով բացել, այն որ բացի նորից մենք ստանում ենք ավելի շատ խմբեր հիմնականում մանկապարտեզ։ Այս մանկապարտեզը գործում է 7 Իսկ մեր մանկապարտեզի ծրագիր ունենք մենք հատկապես հա ընդունեցիք չէ նախադրոշը այդտեղ մենք ֆիզկուլտուրա ունենք որպես եւ երեխեք ֆիզկուլտուրայով շատ բակում են արվում հա սպորտային հրապարակ հարավարության կողմից տրված ուղղաներ բակ ասելով իրենք առաջապատի չհասկանում այսինքն բակային ենթակառուցված Ես բացվեցիք ինչքան սանք ունենաք։ 2000։ Ավտանգային բոլոր կանոններն ենք պահպանում, բավարարչապետ։ Այս շենքը էներգո արդյունավետության տեսանկյունից շատ բարձր էներգո արդյունավետության մակարդակը գործում է։ Ռեկուպերատորներ Ոչի տակացման, բայց բարձրացման չեն անում։ Հիմնական խնդիրը նա, որ բացի օդափոխությունից, նաև օդի փոփոխություն, ռեկուպերացիա է ապահովում։ Այո, այդ սարքերը բոլոր մանկական շրջանառություն է ապահովում։ Բոլոր մանկական։ Հիմա պարոն Ավինյան, որ մենք ասում ենք 24 մանկապարտեզ հիմա ընթացքի մեջ, հա։ Այո։ Այս տարի ենք ավարտում, թե այս տարի ենք ավարտում։ 24 մանկապարտեզներ։ Այսինքն հասցեական գիտ են որ մոտավորապես 1 տասնյակ արդեն հանձնել են շահագործում։ Հիմա շահագործում են եւ ունենք մոտավորապես եսից ավելին այս տարի շահագործման հանձնելու, ինչպես օրինակ այս մի մանկապարտեզ դա ցանկը բավականին մեծ է, գրեթե բոլոր վարչական շրջաններում ունենք Ուրեմն Էրեբունի վարչական շրջանի 71 մանկապարտեզ Երևանի վարչական շրջանի 63 մանկապարտեզը, Աջափնյակում 48-րդ մանկապարտեզը, Աջափնյակում 47-րդ մանկապարտեզը, Պալացե Սեբաստիան 81-ը, Շենգավիթում 143-ը, Կենտրոնում 15 մանկապարտեզը, սրանք արդեն հանձնել են։ Այսինքն աշխատում են։ Աշխատում են։ Հիմա այն նրանք, որոնք որ այս տարի այդ կրկին ավարտեն։ Իսկ 24-ից 10-ը արդեն հանձնված է։ Մի քիչ ավելի քիչ 10-ից։ Որը թվարկեցիք այդ նրանք բոլորը հանձնված են 7-ն, ուրեմն Երևանի վարչական շրջանում ունենք 74-ը դեռ հանձնելու, Աջափնյակում 44-ը, Աջափնյակում 50-ը, Արաբկիրում 22-ը, Արաբկիրում 23-ը, այստեղ մի քիչ այնտեղ ունենք երեխաներին տեղավորումների խնդիր, որովհետև
մոտ էին իրար գտնվում, Մալացիա Սեբաստիայում 95-ը, Մալացիա Սեբաստիայում 77-ը, Շենգավիթում 135-ը, Շենգավիթում 138-ը, Շենգավիթում 137-ը, նշանակումներում ունենք Շենգավիթում, որովհետև մեծ քանակի հիմնանորոգումներ ենք անում միաժամանակ, բավական երեխին դժվարություն ունենք, նույնիսկ անկեղծ եմ ասում, տեմպը մի փոքր հատուկ դանդաղեցրել ենք, որպեսզի այս խնդիրը ավելի չսրվի։ Երեխին տուն չուղարկեն, չուղարկենք, խնդիրը կարողանանք լուծել, տեղափոխել ենք հաջորդ տարիների վրա, հաջորդ 2 տարվա վրա աշխել ենք, այսպես նորմալ կարողանալու ենք, բայց այս տարվա 24-ը պահում ենք 100%-ով։ Այս տարի 24, հաջորդ տարի 33, 2025-ին 35։ Դրանով ավարտում ենք ամբողջ շրջափուլը։ Հետագայում ունենք նաև նոր-նոր վարչական շրջանում 109-ը, 110-ը, սա որ մեկ մեր 109-ն է սա։ Քանաքեր Զեյթունում 161-ը, Դավթաշենում 61-ը, Շենգավիթում 147-ը, Աջափնյակ վարչական շրջանում 41-ը և նոր վարչական շրջանում նաև 105-ը, որ արձանը։ Հիմա ես ճիշտ հասկացա, որ այնտեղ որտեղ ի սկզբանե պլանավորված չէ գումարներ ընդգրկել համար բակային տարածքի կառավարության հատկացած գումարներով եւ նաեւ Երևանի բյուջեից էլ ինչ որ բան եք հատկացրել, թե ամբողջ կառավարությանը։ Այսպես ասեմ, պարոն վարչապետ, ուրեմն ՄԱԿ-ի ծրագրով իրականացվող բոլոր մանկապարտեզները, նախկին ու նույնիսկ իրականացվածները, իրենք չեն ունեցել բակային հատվածի նախագծեր։ Բոլոր նրանք, որոնք որ նույնիսկ նախկինում են, շատ ներներ, բոլորի բակերը մտցրել ենք ծրագրի մեջ, որ բոլոր տեղերը նույնանման լավ պայմաններ ունենանք, և հենց բուն շենքային պայմաններ, և բակային պայմաններ։ Ես այն ժամանակ երևի դուք դեռ փոխվարչապետ էիք, ես մի ժամանակ կառավարության նիստում այդ մասին խոսեցի, որ ասեցի մանկապարտեզ մի տեղ չի, որ տանում են երեխեքին թողում են, հետո ժանում գալիս են վերցնում են, ՊԱԿ-ի համար եմ, որովհետև դա միջավայր է, որ երեխեն ձևավորվում է, կրթական միջավայր է, ու մեր ծրագրերում պետք է բացառենք, ինչ նշանակում սենյակը ռեմոնտ անենք, բանը ՊԱԿ-ը ոչինչ թող տեղ ՊԱԿ-ը, գույքը, հիմա փուլերով կարա, լավ, հիմա համայնքային կարա մի փուլ հիմնանորոգումը լինի, գույքը թարմացնենք, բայց ինքը ամբողջական մի չի լինի, էլի նույն, որ Տիկին նախարարի տեղակալը ասում է 2000-ականներին կառուցված, այդ ինձ համար ինչ նոր ինֆորմացիա էր, ես չգիտեի, որտեղ ինձ թվում էր, թե մարզադահլիճները ինչ-որ պատճառով շարքից դուրս են եկել կամ երեք Շիրակի մարզում ենք, ինձ թվաց, թե երկրաշարժի բանի հետ կապված խնդիրներն եղել, կառուցել դպրոց առանց մարզադահլիճի, դա ինչ ա նշանակում, ու պետք է մենք այս բանից դուրս գանք, այս մտածողությունից դուրս գանք, որովհետև կներեք 100 մանկապարտեզի փոխարեն կարող ենք 95-ը կառուցել, չնայած փառքած այսօր մեզ հնարավորություններ թույլ են տալիս 100-ը, 200-ը, 300-ը կառուցել, մեր ես մենք այսօր ուրիշ պրոբլեմի առաջ են կանգնած, շինարարական ընկերությունները ինչքան կկարողանան հասցնել, կամ ձեր նշած խնդիրը, որ երեխեքին տուն չուղարկենք, այլ փորձենք եղած շենքերում իրենց կրթական պրոցեսը առանց կանգնացնելու այդ ամեն ինչը անել, եւ պետք է ամբողջական մոտենալ խնդրի, եւ այդտեղ ես ուրախ եմ նաեւ, որ երբ որ Երևանի քաղաքապետի տեղակալ նշանակվեցիք, շատ արագ այս թեմայով մենք խոսակցություն ունեցանք, և նաև այդ փաստարկներից շատ համոզիչ փաստարկել, որ դրա համար լրացուցիչ միջոցներ տրամադրեցինք Երևանի քաղաքապետարանին, որ այդ 300 դպրոց 500 մանկապարտեզի նաև տրամադրության մեջ, պարոն վարչապետ, ու իրականում այդ աջակցության շնորհիվ մենք ամբողջական միջավայր ենք ստանում, ճիշտ շատ նշվում է, որ միայն շենքը չի մանկապարտեզը, բակային հատվածները եւ այս միջավայրը շատ կարեւոր է, որ ամբողջական լինի, եւ երեխաները մի քանի տարի են անցկացնում այս միջավայրը, եւ պետք է մաքսիմալ ամենալավը տեսնել։ Ես հիմա սենց եմ հասկանում ձեր ասածից, որ մեր 500 մանկապարտեզից 100-ը Երևանում է, մի քիչ ավելի, 100-ը 100-ը միշտ կարևոր բաներ կա, որ մենք մասնակից առայությունն ենք արդեն ծսում ի վերջո։ Այո, դուք այնտեղ եք, 116 դպրոցում եք, դա շատ կարևոր բան է, այդ պրոբլեմը մեծանալու է, և իմիջիայլոց ուրախությամբ ուզում եմ նշեմ, որ փոխվարչապետ այդ
նախորդ օրը ավելի ճիշտ օհանավանում մենք խորհրդակցություն ունեցանք եւ մենք արդեն այդ ցանկով 500 մանկապարտեզը արդեն ունենք, ոնց որ 400 արդեն 452 մանկապարտեզը արդեն հասցելով այսպես կարող ենք թվարկել, դե 300 դպրոցներն էլ արդեն ըստ էության ունի վերջնական 12 դպրոց Երևանում դիմարկի քննարկել 300 պատճառներով քննարկում ունեցել, այսինքն մարզերի ամբողջությամբ ունեն 160% Երևանում աշխատում։ Սա ամենառազմավարականն է, նա հավաճապետ տեմպի առումով ես վստահ եմ, որ մոտավորապես նմանատիպ տեմպ կարող ենք նաև հաղորդել դպրոցներ։ Շատ որակով են, շատ լավն են, ես կարծում եմ քանակապես են, իհարկե եւ Երևանում եւ Մարզերում կարողանալու ենք, ոնց որ օրինակ մանկապարտեզներն են կարող այս մեծ ծավալը։ Նաև մի քիչ քննարկենք, կարծում եմ այս տեմպը կարող ենք ավելացնել ավելի շուտ արդեն։ Ուսանողներ, ես ձեզ ասեմ, այնուհետ դրամատիկ դրամատիկացում կառավարության մենք տեմպի մասին ենք խոսում, որ հա մենք պետք է ժամանակի եւ ժամկետի մասին մեր պատկերացումը պետք է արագացնենք։ Շատ պարզ է, հիմա ասենք մենք գյուղեր ենք դնում, որտեղ օրինակ մոդուլային դպրոց է կառուցվում եւ այդ գյուղի հիմնադրման օրից այդ ծավալի ներդրում այդ գյուղում չի արվում։ Եվ այնտեղ էս էլ ապրոբլեմ, որտեղ այնտեղ շինարար չի մտել, այսինքն շինարարական հրապարակ չի եղել, բայց մենք պետք է զուգահեռնենք մեր շինարարական ընկերությունների քաջալերը, եւ մեր ամենակարևոր խնդիրը որակի վերահսկողությունն է։ Այստեղ եթե մենք բաց թողնենք ապկնի ապրող հայտարար, մենք իրավունք չունենք, կոմպրոմիս պետք չկնենք, պետքին ավանեսան, որ ասել, որ այդ հապակում քան մի քանի անգամ նույնիսկ քանդել եւ այլն, պետք է տենց դնա, որովհետեւ չի կարելի, այսինքն մենք պետք է այս ներդրումը անենք եւ համարենք, որ առաջկա տասնյակ տարիներին, չգիտեմ ստանդարտն ինչքան է, քաղաքապետարանը կամ կառավարությունը ընթացիկ նորոգու պահպանման ծախսերով շատ երկար գույքը դե խաղալիք եւ այլ մաշվում է, չէ՞, այդտեղ պետք է մենք ստանդարտ ունենանք։ Չի կարա 10 տարի այս պլաստմասի խաղալիքը երեխայի ձեռքում մնա, իրան ստանդարտը ասենք մանկապարտեզ քաղաքապետարան կառավարություն այս ստանդարտի իրավունքային կառավարություն, բայց խաղալիքը ունի իր գործողությունը, ունենք այս պլաստմասը տանում ենք բան վերամշակման եւ հետանալու բան, բայց դա իհարկե մի օրում արվող գործ չի, ժամանակի ընթացքում պետք է անպատմ, այսինքն ամեն ինչ ստանդարտի մեջ պետք է կարող չէ ստանդարտների մասով կարող եմ ասել, որ ես մեր մանկապարտեզաշինության ընթացքում, քանի որ իրանք կարելի ասել նոր չենք սկսել, բայց վերջին շրջանում շատ նաև ինտենսիվացրել ենք վերահսկողության նախարարությունները, գրեթե վաղ շինարարական կազմակերպություն ունենք մասնակցորոս ներդրումների, որովհետև հասկացել են, որ ուղղակի անիմաստ է։ Այո, դա շատ կարևոր է, եթե 1 2 3 4 տեղ խիստ սկզբունքայնություն ցուցաբերեն, ոչ որ համայնքում այդ խոսակցությունը դնումա, որ կանոնը է սա, եւ բոլորը նախ դիրքավորվում են ըստ այդ կանոնի։ Միակ բաները, միակ խնդիրները փոքրիկ մնում են, այսպես ասած, ճաշակային հարցերին վերաբերում։ Այս մանկապարտեզը շատ տենց ճիշտ գրագի գունային դառավերի մեջ է կազմված։ Դա էլի պրոֆի մենք այդ խնդիրը բավարարում ունենք, պետք է պրոֆեսիոնալ դիզայներների այդ 21-րդ դարու դիզայներ մասնագիտությունը ահավոր կարևոր մասնագիտություն։ Այսինքն միշտ է կարևոր այդ նոր ենք գտնում, եւ որ կարևորը եւ իսկապես է սա, որովհետեւ գույնի միջավայրի մասին ենք խոսում։ Միջավայրը առաջին հերթին դիզայների աշխատանք։ Շատ մանկապարտեզի մեր մանկավարժական կազմի բանի ծրագիրը ասեմ, չէ՞, ատեստացիայի ծրագիրը աշխատավարձ տարակարգի աշխատավարձի բարձրացման հետեւը լա, չէ՞, որ մենք ուղղակի բյուջեից հավելավճար ենք տալիս, որովհետեւ հույս ունենք կոնկրետ ծրագիր, որովհետեւ ուզում ենք, որ ունենք բարձր աշխատավարձ տարակալ։ Ես ուզում եմ իմ աշխատանքային վերջի տարիները ավարտեմ վերանորոգված մանկապարտեզը։
Բարոն Ավինյան, այստեղ խոստում ունեք տալու։ Այո։ Ձեր ազգանունը Ավինյան ջան, աֆրիկյան նինա։ Ձեր որ մանկապարտեզն է։ Այգնացի։ Մանկապարտեզը որ դուք եկել եք, ինձել հարցեք տվե, ես նկարն ունեմ, այստեղ կարող եմ պատասխանել։ Մի րոպե, ես փոխանցեմ էլի։ Տիկին աֆրիկյանը շատ աֆրիկյան նինա։ 55 տարի աշխատում է մանկապարտեզում, որը ծրագրում ընդգրկված է, այսինքն նորմալ։ Բայց ինքը ունի հատուկ ցանկություն, որը ես կարծում եմ պետք է իր ասմա իմ վերջին աշխատանքային տարին կամ տարիները աշխատելու ֆերթորիներ են տարին։ Իմ վերջին աշխատանքային տարիները ուզում եմ անցկացնեմ նորոգված մանկապարտեզ։ Շատ ես կարծում եմ, որ մենք դա հարկավոր ենք։ Նկարվեք, ով նկարի։ Ով նկարի մեր։ Ես նկարում եմ։ Ես կնկարի։ Ես էլ եմ ես էլ ի հիշատակ պարոն Արմենյան, այդ մեր պայմանավորվածության եւ խոստումը։ Ինձ մի հատ կմնայի։ Նայ, շնորհակալ եմ շանուն։ Անչա։ Դու ես մանկապարտեզ գնալու ես։ Քանի տարեկան ես։ 4։ Ահա, իսկական գնալու Երևանից հոկտեմբերի 1-ից 15 օրից բացվում։ Հոկտեմբերի 1-ից արդեն կարող ես մանկապարտեզ գնալ։ Շնորհակալություն, ասել եք սարքենի մանկապարտեզ։ Եղա։ Շատ ապրես։ Ինչ եղա դու։ Որ մանկապարտեզ եք գնում։ Որ։ Բան։ Ոքի դիտակները։ Այ դերա լավ մանկապարտեզ, բայց ստեղ է կապրում, ավելի լավ է հարմարա ստեղ, չէ՞։ Շատ լավ։ Արևոտ ուներ։ Ոնց է։ Ոնց է։